Այսօրվա մեր հյուրն է բանաստեղ Դավիթ Մշեցին։ Հիմա բոլորը ցավում են Արցախի կորստով։ Ոնց եղավ որ բանը այդ հայրենիքի պաշտպանության համար մի տոկոսից ավելի քիչ մարդ է պատրաստ զոհվելու կամ չգիտեմ ինչ որ ներդրում անելու, բայց 100%-ն էլ ողբում ցավում են։ Եվ քանի օք ենք տենում պայքարի մեջ։ Ձենց զգացողություն կա, որ ասենք օրինակ Ալիևը չի ուզում մաս-մաս, ասենք այսքանը տուր, այսքանը, ասում է սա կպցրու իրար, ընդհանուր տուր էլի։ Որև մեկից չի կարա ասի մի ազգային արժեք, որի շուրջ հայության 15%-ը համախմբված։ Մենք մի անգամ պետք է անկեղծ լինենք մեր հետ։ Շնորհակալություն Դավիթ մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դավիթ, այսօրվա քաղաքական իրականության մեջ պոեզիան ինչ կշիռ ունի։ Այսօրվա քաղաքական իրականության մեջ, եթե մի քիչ պաթետիկ ասենք, ինչ որ կշիռ ունի, բայց եթե շատ անկեղծ ասենք, իրականում նույն կշիռն ունի, ինչ որ բոլոր ժամանակներում, մեծ կտորով չունի, այսինքն չունի, որովհետև պոեզիան առհասարակ հասարակական հասարակությունների, ազգերի, ժողովուրդների կյանքում խոսքս իհարկե լուրջ պոեզիայի մասին է, իսկական պոեզիայի մասին է, կշիռ ունի այն ժամանակ, երբ որ դրա ընկալումը կա, իսկ երբ դրա ընկալումը չկա, ինքը արդեն իր մեծ կտորով այդ գործառնական նշանակությունն էլ է կորցնում, օրինակ եթե ասենք չգիտեմ վերցնենք հին հունականության այդ բանը, հա, այն սկզբունքայնությունը, զենքը, եթե կորցրեցիր, վայր դրեցիր կամ չգիտեմ ինչ, դու այլևս գոյություն չունեցող մարդ ես, ասենք ինչ որ մի բան ստեղծ, մի մերմոսը եկավ ու ասեց, որ գիտեք ինչ կա, բանը սուրս հերոսաբար թփուտներում թողած ինչ որ ասես մի բան եւ բացատրում էր, որ բանը, հա, սուր էլի ձեռք կբերեմ, բայց կյանք ձեռք չեմ բերի, թվում է ճիշտ բան, ռեալ բան, բայց դրանից սկսվեց արդեն հունականության այդ գաղափարական քաղաքակրթական անկումը, ցավի սիրտ, եթե ասենք պատմության մեջ մինչև ասենք երևի մի 2-3 դար առաջ պոեզիան ինչ որ առումով կարար բան աներ, հարց լուծեր, հիմա չէ։ Դրանից հետո իհարկե արդեն ոչ թե պոեզիան էր մեծ կտորով քաղաքական դաշտում կամ առհասարակ ազգերի հասարակությունների մեջ խնդիր առաջացնում, այլ պոետը, ասենք եթե վերցնում ենք Չարենցին օրինակի համար, բնականորեն օրինակ ասենք բանը գիտեր, չէ, Ստալինը, Բերիան կամ այն մյուսը գիտեին, ասենք Չարենցը ենթադրենք 20-ականներից արդեն, օրինակ 1000 խալխի ձեռք ես տեսել այդտեղից սկսած կամ այդ երկիրն այրի վեպի այդ երա այդ բանից սկսած մինչև 30-ական, արդեն հակա այդ սովետական էր, արդեն այդ 2 տարվա այդ գաղափարական այդ դավանանքը կորել էր, հա, բայց քանի որ իրանք գիտեին, որ հասարակությունը դա չի հասկանա, արդեն հասավ, երբ որ Չարենցի որպես պոետ այդ կերպարը արդեն վտանգ էր ներկայացնում այդ ժամանակ, ու դրանց հետո թերևս արդեն ոչ թե բանաստեղծությունն է մեծ դեր խաղում, այլ բանաստեղծը, եթե ինքը իրապես էությամբ հավատարիմ է իր գրին, որովհետև գիրը հասցնել հանրությանը, մարդկանց, հատկապես լուրջ գիրը շատ դժվար է, բայց այդ կերպարը արդեն ընկալելի է, ու եթե հասարակությանը ես իմ հետ կապված, ասենք որ ես վստահ եմ, որ որևէ մեկը չի վերցրել, ասենք վիրավոր արջը փորձել 2 տող հասկանալ, հա, ու Դավիթ Մշեցին է, ակտիվա, չգիտեմ, ինչ որ խրամատում կա, փողոցում կա, քաղաքական դաշտում կա, որ բանը զուտ է տարումով, եւ դրանից էլ բխում է արդեն պոետի գերակայությունը բանաստեղծությունից, հա, բայց ճիշտը կլիներ, երբ որ պոետը գրեր, բանաստեղծը գրեր ու բանաստեղծությունը հարց լուծեր հոգևոր մշակութային քաղաքական դաշտում։
Այդ դեպքում կան գրողներ, որոնք քաղաքականացված են, այս կամ այն շարժման, այս կամ այն քայլին հետևում են, այս կամ այն կուսակցության հետևում են։ Կան գրողներ, որոնք անկախ են, կան գրողներ, որ ծպտուն չեն հանում, երկիր են կորցնում, հողեր են հանձնվում, պատերազմ եղավ, պարտություն, լուրը են։ Մեկը ասում է՝ իմ գործը գրելն է, մյուսն ասում է՝ կամ ասում են գործը նկարել է, քաղաքական ոչ մի բան իրականության մեջ չեն խառնվում։ Դուք այդ մարդկանցից չեք, դուք անընդհատ միշտ ձեզ տեսնում են քաղաքական այս կամ այն պայքարի մեջ, դուք ոչ մեկի կողմից եք, ոչ մի կուսակցության, ես նկատել եմ, չեք հարում, դժվար չէ մենակ լինել քաղաքական պայքարում, ինչ որ մի տեսեք, դա ունի եւ իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմերը։ Ովքեր ասում են մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, կապչուն ինքը գրող է, բա հովիվա շինարարան, անխտիր աշխարհում բոլորը զբաղվում են քաղաքականությամբ, այսինքն այն մարդը, որ հելնում գնում ինչ որ հերրավոր սարուն վրան է խփում ու չգիտեմ սնձով, սնկով, շուշանով վայրի այդ կթել ուտելով ապրում է, դա էլ է քաղաքականություն, դա էլ է վերաբերմունք, որ այ ես ես իրավիճակում, ես իրողության մեջ դրսևորում եմ ինձ սենց, ուզենք թե չուզենք, դա քաղաքականություն։ Ինչը մնում է բարձրաձայնել, չբարձրաձայնելու։ Ես ճիշտ ասած չեմ ուզում սենց շատ կտրուկ դնեմ, որ ովքեր չեն բարձրաձայնում, վատ գրող են կամ չգիտեմ, որտեվ էլի եմ ասում, այնքան է սպանվել մեզանում այդ գրողի հանդեպ վերաբերմունքը, որտեվ անկեղծ լինենք, հա, այսօր եթե պայմանական Լուսաուկի Խեչոյանը մեր կողքին ապրեր կամ մեկը ուրիշ մեծ եւ ենթադրենք Արցախի կամ հենց այսօր Հայաստանում կատարվող այս կործանումների կամ փրկության ելքերի հետ կապված բան լիներ, հասարակության համար, ասենք հարց տային, ասենք նույն Խեչոյանին ու ինչ որ չգիտեմ, ինչ որ բլոգեր, որ հազար ներողություն, ասենք դպրոց չի գնացել, կրթություն չունի, ինքնություն չունի, հայրենիք չունի, որևէ բան չունի, իր բանը, հասարակական բրենդը, ասենք չգիտեմ, ինչ որ մերկ նկարներ հրապարակելն է ու դրանով հետևորդներ ունենալը, այդ դեպքում այն 1-99-ի հարաբերությամբ այդ նույն էժանագին ինչ որ մեկի էժան քաղաքակրթություն, դա քաղաքակրթություն էլ չի, այդ էժան վարք ու բարքի կարող մեկը, որ ինչ որ այսօրվա ժամանակներում ինչ որ ինտերնետային աստղա դարձել, իր խոսքը 99-ի համար ավելի դուրտը մենք լսում ենք, չէ՞, կողքից միշտ, որ այսինչ չգիտեմ ով ասեց, որ բանը ճիշտ է, որ ենթադրենք 4 գյուղը տրվում է, կամ ճիշտ է, որ Արցախը տվեց, կամ չես, բա ու այդ արանքում այն մարդը, որ իրապես վաստակ ունի, իրապես նվիրյալ է, իրապես անքննելի արժեք արդեն ստեղծել համազգային եւ հետեւապես նաեւ համամարդկային, այդ մարդը, որ խոսում են, ով է, դա բան է, որ այն օրը մեր Հակոբյան Դավիթի հետ էինք խոսում եւ ասում եմ, ես ճիշտ եմ խոսում եմ, ասում եմ, բայց պատկերացրեք, մեր ժամանակներն այնպիսին են, որ հիմա ասենք Թումանյանն էլ գար, ասենք հրապարակում ինչ-որ բան ասեր, կասեր, ես բիզնես ինչ ա խոսում, ստեղ ես չեմ կարա տենց շատ մեղադրեմ այդ մարդկանց, բայց նաև չեմ էլ կարա ընդունեմ, որ տենց բաց, 1-2 տենց բացառություն ես գիտեմ, որ ուղղակի եմ, որ դե եթե ինչ չեն լսում, դե հիմա ինչ անեմ, բայց մնացածինը արդեն ճիշտ ասած ես իրաց մտածող, գրող, բանաստեղ չեմ էլ համարում էլի, իրանք էլ ստեյության չեն համարում, որովհետև որտեվ ինչ է այդ, չասենք մտավորական, այդ ազնվականությունը ինչ է, դա այն է, որ իր ինքնության, իր տեսակի, իր հայրենիքի, իր արժեհամակարգի, իր շրջապատի հանդեպ պատասխանատուի է, իսկ եթե դու լուր ես, որովհետև ինչ-որ տեղից ասեք, չգիտեմ, մի երկու կոպեկ բան կտանք ես, կլռեցնեն, կամ ավելի վատ շատ վատն ես եղել, որ այսօր ինչ-որ բան ունեն, կոմպրոմատներ ունեն քո դեմ, որ այ խելոք կմնաս, դա արդեն ճիշտ ասած այդ բանի հետ կապել չունի, գրող մտավորական չի։ Խոսքի արժեքի նկատմամբ կա վերաբերմունք գրաքննություն կամ հաշվեհարդար։ Գիտեք, գրաքննությունը միշտ եղել է ու կլինի, դրա ձևերն են փոխվում, հին ժամանակներից նայենք, հատկապես բանաստեղծները, քանի որ բան են, ավելի են
են պորտկուն, ավելի ուղիղ, ավելի են որ սենց բռնկուն ու կոպիտ ասած են բանն են, հա, են ոստանի գունդն են, հա, եթե սենց բանով պատկերացնենք, միշտ բոլոր ժողովուրդների մեջ բան են, իրանց խոսքը միշտ ունեն, որ իրանք են Ֆիրդուսի լավա ձևակերպում, չէ, պոետ թողանից վի այդ անունը հավիտելից, Ահրում Ազդան թող ազատի այդ աղետից, միշտ, միշտ կա։ Եվ հիմա ավելի քան ուղղակի էլի ձևերն են փոխվել։ Ընդհանրապես Սևակը մի բան ուներ, ասում էր վախենում են վերադարձող քաղաքակիրթ միջնադարից։ Հիմա, ասենք, որևէ անգամ ոնց ասեմ, ստորակետի տարբերություն մեծ կտորով բունեության մեջ չկա, ասենք։ Ոնց էր Ստալինը վարվում Չարենցի հետ, ու հիմա ասենք պայմանական, ասենք ոնց են վարվում մեր հետ, ոչ թե պայմանական, շատ ուղիղ։ Նույն բանն է, որևէ իշխանություն չի ելնում ասում, չէ, ասենք օրինակ Չարենցը, Ստալինը ոչ էր ասում, այս բանաստեղծության համար Չարենցին բան ենք անում, կամ չգիտեմ ես ինչ։ Չէ, Չարենցը այնտեղ խուլիգանություն արե, սուտ զրպարտություն արե, հելե խմած հայտարարելա, որ Աղասի Խանջյանը ինքնասպան չի եղել, սպանել են եւ այլն, եւ այլն, դրանց ելնելով դատական գործեր, հիմա նույնը կատարվում, ասենք ոչ ոչ չի գալի, ասում, չէ, որ օրինակ դու եթե մեր քաղաքական աղանդավորը չես, դրա համար քեզ օրինակ բան ենք անում, դատում ենք, հալածում ենք, չգիտեմ ինչ, չէ, ասում են, լավ, գիտեք բան է, օրենք ենք սահմանել, որ ինչ որ, չգիտեմ, թղթի վրա գրած է, որ եթե այսինչ բան ասում ես, դրա համար հասնում ա տա, բայց եթե այդ նույն բանը մենք ենք անում, այ մեջ չի հասնում, ուստեղ արդեն խախտվում է այդ բանը, խախտվում է, հետևապես ազատ խոսք ասածը կարծում եմ երևի չէ լինի երբևէ։ Համացանցի գրառման համար դատական պրոցեսներ ձեր մոտ առաջացում սկսվեց այդ մոտ։ Իրականում համացանցում գրառումը չի, համացանցում գրառումը ընդամենը ինչ որ բա, որտեղ հազարավոր այդպես գրառումներ կա, բանը չի էլի խնդիր այդ համացանցում, որ ուղղակի պետք էր ինչ որ մի բան, որից կարչեի, ասենք դա չլներ, մի ուրիշ բան կլներ, եւ շատ նորմալ է, որ դա պետք է լիներ, շատ աբսուրդ կլներ, որ չլիներ, որովհետեւ ես այդ մասին դեռ պատերազմից հետո, այսինքն պատերազմից առաջ 19 թվին մոտավոր, երբ որ ոչ թե մոտավոր, շատ հստակ 19 թվին կրթական չափորի շիշներ էին բերում, եւ ես եւ հոդվածով եւ չգիտեմ խոսքով եւ բանաստեղծության տեսքով, որ շատ պարզ ուղիղ մեկին գումարացվեք հավասարը երկուսի պես, մարդիկ ասում էին, դա նշանակում էր, որ շատ արագ 1-2 տարուց մենք Արցախ ենք տալու, ունենալու են կոտորածներ եւ այլն եւ այլն, անգամ ես մի բանում այդ հեծ բանաստեղծության մեջ նաև գրառման տեսքով ասում էի, որ սա նշանակում է, որ վաղը այս չափորոշիչներով, որ երեխեքին սովորացնում ենք, այս երեխեքի դիակներն էլ չեն գտնելու, բերենք թաղենք, ու այն որ սա ազգը, ժողովուրդը, ու Սուլթան Համիդը չէ, ես ինչ Սևագրավ ես, ես ինչ ես, եւ այլն եւ այլն, հետո երբ որ եղավ, հիմա արդեն բանա, չէ, հա, բա Մարգարեություն ես որտեղից, սենց ինչ որ բաներ են, չէ, այսինքն մարդը եթե գնացել է դպրոց, գիտի մեկին գումարած մեկ հավասարա 2, այն մարդը որ չի գնացել ու իրան մեկը ասել հավասարա 3, այդ մարդու համար այն դպրոց գնացողը դառնում է մարգարե։ Եվ հետո արդեն 20 թվից պարզ էր, որ պատմությունը պետք է կրկնվի, եւ բոլոր այն մարդիկ, որոնք իրանց ոչ թե որ հայրենասեր են, գնում են, կռվում են, չգիտեմ, այլ ովքեր գիտեն իրանց բան են, ճանաչում են իրանց էությունը, հաղորդ են իրանց տեսակին, իրանց ուժին, եւ դա փոխանցում են նաեւ այդ բոլոր մարդիկ հատ-հատ ինչ որ պատրվակներով կամ վերանալու են, կամ հալածվեն, կամ աքսորվեն, կամ չգիտեմ, արտահանձնեն Ադրբեջանի։ Սա իհարկե հիմա էլ պաթետիկ թվա, բայց գործողությունների մեջ մենք տեսնում ենք, որ այդ կա, որովհետեւ մեր էպոսը, մեր ամբողջական կոդերը տալիս է, էլի այդ ամեն ինչը տալիս է, ֆանտաստիկ մի բան ունենք, այն որ Սանասարն ու Բաղդասարը արդը հսկում են, եւ ինչ որ մի պահի Սանասարը Բաղդասարին ասում է գնանք տուն, էլ թռչունները չեն գալու, ասում է ոնց, ասում է դե գնանք, գնում են, եւ Սենեկերիմն ասում է բա արդը թռչունները, ասում է չեն գա թռչունները, ասում է ոնց չեն գա, ի՞նչ ես արել, որ չեն գա, ասում է աղոտք եմ հղել, ասում է ում, ասում են դեմի Աստծո, եւ Սենեկերիմը մտքի մեջ ասում է իմ տուն քանդվավ, ասում է սրանք ճանաչել են իրանց իսկական Աստծուն, վաղ երկսին էլ պետքա ջոջ կրքից մատաղանեմ,
Սա կոդ է, որ մեզանում բոլոր նրանք, ովքեր դնում են շեշտ այդ ինքնաճանաչության վրա, այսինքն խորքային գնում են, իրանց պետք է մատաղարվի ճոճ կրկի։ Նույն եթե չարենցին գանք, չարենցինով բան չէր, ասենք որ Աքիլես Պիերոյի կամ բանի համար 13 տարեկան երեխու դրամաբանությունից էլ վեր, էլի, որովհետև Չարենցը շատ խորը տեղեր էր գնաց, որովհետև Չարենցը երկիրնայինում շատ ուղիղ ակնարկներ ուներ մեր հիմնական հազարամյա պրոբլեմների մասին, Չարենցը էպոսի վրա էր շատ լրջորեն արդեն գնացել եւ այլն, էլի, որ չերկարացնենք այս իմաստով։ Եվ հիմա արտարոց որևէ բան չի եղել։ Կոնկրետ եթե իմ հետ կապված, արտարոց որևէ բան չի եղել ու շատ աբսուրդ կլներ, որ չլներ էս ամեն ինչ։ Ինքներդ մասնակցել եք Արցախյան պատերազմի, քառորյա եւ 44-օրյա պատերազմին, եթե հիշում եք այն ժամանակ, հետո եղավ խոսք, որ Արցախը տանք, որ պատերազմ չլինի, հիմա էլ ասում են 4 գյուղերը տանք, որ պատերազմ չլինի։ Արդյոք դրանով թշնամին կբավարարվի, եթե հիշենք Ալիևի հոխորտանքները։ Գիտեք, աշխարհում մեզ գոնե շատ հայտնի են արդեն փաստական, հա, ինֆորմացիան, որ մենք ունենք այդ գրականությունը մեր աչքի տակ, լավ, եւ վերցնենք, ենթադրենք վերջի 3000 տարվա պատմությունը, աշխարհում որևէ պայմանագիր, որևէ, չգիտեմ, միջազգային օրենք, որևէ, եսի, չգիտեմ, ինչ-որ դաշնագիր չի գործել ու չի գործելու։ Եվ նաժդե հանճարեղ էր ասում, եղիր ուժեղ, էլի ուժեղ ու ավելի ուժեղ։ Բնական է, ինչքան զիջես, այնքան ուզելու է։ Երաշխավորված սահմաններ աշխարհի որևէ կայսրություն չի ունեցել, չի ունենալու։ Ով ինչ կուզի ասի, բան, չգիտեմ, ինչքան կայսրություններ են փլուզվել, տեղե ուրիշներն են սարքվել եւ այլն։ Եվ մնացել են այն ժողովուրդները, ովքեր իրancs այդ ոգեթոնիրը բարգ են պահել, ովքեր իրancs տեսակը, լեզուն, գիրը, ինքնությունը, դավանաբանությունը, արժեհամակարգը, քաղաքակրթական արժեքները պահել են, կորցրել են պետականություն, հետ են բերել եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա մեր մոտ այդ ես մի տեղ կարծեմ ասում եմ, որ հողի կորուստը յետբերելի է, ոգունը դժվար։ Մենք պատմության մեջ երկու անգամ, մեկը երևի մեր թվարկությունից առաջ տենց երկրորդ դարից է, դարում մեկը արդեն մի 500 տարի ավելի հետո կորցրեցինք, երկու անգամ ջարդվեցինք, հա, որպես տեսակ, որպես ազգ, եւ չենք կարում 2000 տարի վերականգնվենք։ Եվ հիմա այս մի անգամ ու վերջնական համապարփակ հրաժարվել այդ ամեն ինչից, սա արդեն ուղիղ նշանակում է կներեք 1000 անգամ, այն որ գիտեք, ստե երբ որ մենք ասում ենք գյուղերը, բա ցավալի է, բայց մենք մեր ընկալումներում չենք ֆիքսում, ովքեր պետք, ով պետք է ապրի այդ գյուղերում, էստե Երևանում ով ապրում։ Եթե մենք հիմա պետական ծրագրով բացառում ենք հայ լինելը, այդ դեպքում, եթե անգամ պետք է Արցախը հետ գա եւ Արևմտյան Հայաստանը հետ գա ու ասֆալտի վրա վարդեր աճեն, բայց ստեղ հայ մարդ չի ապրում, ապրում է ինչ-որ անսեռ, անդեմ համաշխարհակաղակացի, ամենափառավոր կերպով թքած։ Եվ էլի եմ ասում, իհարկե, գուցե շատերը փնովեն, իհարկե չպետք է տալ որևէ թիզ, որովհետև այդ թիզից հետո հաջորդում է երկրորդ թիզը, երրորդ թիզը, չորրորդ թիզը, որտեղ են խաղաղությունը, որ չես վաստակի, այդ ոնց որ, չգիտեմ, Սահարայի վրա 100 տարի մեկ ցունա գալիս, հետո մի վարքյան հետո բանա լինում։ Մենք այդ տեսանք, տենալու ենք ու հլը կտենանք։ Այ ստեղ նախ մեր այդ հոգևոր մշակութային սահմանները մենք պետք է հաստատ պահենք, որտեղ որ պահին մենք այդ հարցը լուծեցինք, ես պաշտոնապես ասում եմ, որևէ մեկը չի համարձակվի մի միլիմետր անգամ մոտենա մեր բնական աշխարհագրական հայրենիքին ու պետությանը ու պետականությանը։ Շատերը խոսքով են միայն հայրենիք սիրում, խոսքով, բայց եթե հիմա գնան, կռվեն, զենք վերցնենք, բայց իրականության աչքերին չեն նայում, հետո երբ գա հերթը զենք վերցնելու, քանի՞սը կմնան։ Գիտեք, միշտ հենց հիմա էլի ցավոտ բան պետք է ասեմ, հիմա բոլորը ցավում են Արցախի կորստով, ամեն երկրորդ մարդ
որ ցավում Արցախի կորուստը, այսինքն բոլորը անխտիր։ Ես կեղծություն տենում եմ դրա մեջ, որովհետև օրինակ առաջի Արցախյանին, քանի 20-25 հազար մարդ 3-7 միլիոնանոց Հայաստանից մասնակցում էր, 5%-ն էլ չի կազմում։ Ոնց եղավ, որ բանը այդ հայրենիքի պաշտպանության համար 5%-ից ավելի քիչ մարդ է պատրաստ զոհվելու կամ չգիտեմ ինչ-որ ներդրում անելու, բայց 100%-ն էլ ողբում ցավում է։ Ես դրա մեջ կեղծ բան եմ տենում։ Նույն ասենք հետ գնանք Սարդարապատ եւ այլն եւ այն, միշտ գիտեք ցավը որնա, որ գոնե վերջ 2000 տարին ամեն դարաշրջանում, ամեն ժամանակաշրջանում 1-2 հոգի ռազմական նվիրյալի, 1-2 հոգի մշակութային նվիրյալի հաշվին այս ժողովուրդը հələ այդ յան կամ հայ ինքնանվանումը կամ այդ յան բանը կրումա։ Ցավի սիրտ, ողբերգական, բայց նաև դա է իրականությունը, որտեղ մենք ասում ենք մենք չկռվենք, բոլորը սխալ են, մենք չգիտեմ ինչ, բայց ոնց է եղավ։ Տենց եղավ։ Նաև Հայաստանում կատարվում են մշակութային արժեքների հետ կապված փոփոխություններ, թատրոններ են փակում, միավորում, դե գոյ թատրոնն է փակում, ասում են միավորում, բայց միավորումը ըստիս արդեն ինչ է կարծում, միավորում ասելով կգործի գոյ թատրոնը։ Իհարկե չի գործի, եւ չի գործի որևէ կառույց, որտեղ միավորելը ժամանակի իշխանության համար բրենդային բան է եղել, մի տեսակ, ես չեմ ուզում էլի դա ինչ որ պաթետիկ է չի, բայց անկեղծ այնտեղ զգացողություն կա, որ ասենք օրինակ Ալիևը չի ուզում մաս-մաս, ասենք այսքանը տուր, այսքանը, ասում ասա կպցրու իրար, ընդհանուր տուր էլի, այն որ ոնց ասենք մեկը մեկին պարտ կալնում, այն որ ասում է այս ամիս այսքանը կտամ, այսքանը, ասում է թող մնա բան արա էլի, հավաքի իրար գլխի մի անգամից 3 ամսից տուր։ Հիմա նույնը ցավ, շատ ցավալի է, բայց այդ զգացողությունը, ամեն ինչ կպցնել, ամեն ինչ վերացնել, ամեն ինչ փակել, բայց նաև փաստացի արդարացի է։ Տեսեք, այսօր ժամանակի իշխանությունը այսօրվա հստակ դրել է միջինից բարձր կրթության հետ առաջվող մարդկանց, արվեստի, մշակույթի, չգիտեմ, գիտության, այդ բոլոր բաները ընդ որում եկեղեցիով ամենի բոլորին, ասում եմ, փակում են, պետք չի ոչ մի բան։ Եվ քանի օք ենք տենում պայքարի մեջ։ Հիմա գոյի տղերքը, որ հնարավոր անհնար բոլոր ձևերով պայքարում են, ուր են մնացածը։ Խի օրինակ, ասենք, չգիտեմ, կոմպոզիտորները, չգիտեմ, գրողները են, մեկ են, տպավորությունը, որ նաև են, որ տղերք եկեք ինձ հանեք, հանող չկա, էլ չգիտեմ, ասենք, ինչ պետի հանես մարդը, եթե ընդունում ես, հարմարվում ես, հետո որ խոսում ես, ես վատամարդ, ասում ես, հիմա ենթադրենք, ես ինչ միությունը, կամ ինչ միությունը, ձեն չի անում, դու ես ձեն հանում, ոչ անդամես, ոչ չգիտեմ, ինչ-որ բան, մարդիկ համաձայն են։ Եվ արդյունքում դու լնում ես մեջների վատամարդը, այսինքն դու ասելով այդ 1-2 հոգին լնում են վատամարդը, հետո այն մեկն են փակում, այն մեկը, եւ նորմալ է որ փակում են, ի՞նչ պետք է չփակեն, եթե մարդը համաձայնա փակվելու, եթե մարդը համաձայնա, որ իր երկրում մշակութային, գիտական, կրթական, չգիտեմ, բուհական համակարգ չլինի, այն էլ անում է, չվատանում։ Բայց թատրոնի, գոյ թատրոնի տղաները համաձայն չեն, պայքարում են, բայց իրանց կողքը համաձայն չեն, շատ քիչ մարդիկ են կանգնած, հա, բայց ասած նետա չկա թատերական, վաղեն մյուսը փակե, վաղեն մյուսը փակե, ինչ պետք է իրենց թատրոնը փակեն, սա եթե մենք մեծացնում ենք, գալի կայնումա էլի նույն բանը, ասենք որ նույն նոր խոսում ենք, չէ՞, Արցախը տանք հանգիստ ապրենք, հիմա արդեն մարդիկ ասում են Սյունիքը տանք հանգիստ ապրենք, վաղը կասեն Գեղարքունիքը տանք հանգիստ ապրենք, միսօրը Վայոց ձորը, հետո կգա կասեն Երևան, կասեն ասենք 5-րդ մասիվը տանք առաջի մասիվում ապրենք, հետո կասեն լավ առաջինը բերեք բանը, այդ Զեյթունա խառը տանք, ասենք, չգիտեմ, պլանի գլխում ապրենք, նույն սկզբունքն է, ու ընդ որում սա մի հատ ահավոր սենց հիվանդության նման, այս վերջի հազարամյակներում ձգվող բանը, սասունը կռվում է, վաննա իր համար լրված, վանը կռվում է, սասունը լրված, զեյթունը կռվում է, այն մեկնա ձեռները ջեբերը դրած,
Եվ արդյունքում ունենում ենք, ինչ ունենում ենք։ Այդ մասնատվացությունը մեր մեջ միշտ է եղել, ասես։ Միշտ չի եղել։ Վերջի շրջանում, բայց այդ այլ, իհարկե այլ նյութ է։ Եվ չի էլ կարա միավորում լինի, որովհետև դուք չեք կարա ինձ, որև մեկից չի կարա ասի մի ազգային արժեք, որի շուրջ հայության 15%-ը համախմբված։ Չունենք, ուղղակի չունենք։ Լեզուն, կրոնը, չէ, դավանաբանություն, արժե համակարգը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Չունենք։ Դրան էլ գումարած վերջի շրջանում էս 200 կուսակցությունները, այսքան աղանդ, այսքան կուսակցություն, այսքան, եւ հետեւապես շատ նորմալ է, որ սենց պետք է լինի։ Որտեղ մենք չունենք մի հատ պայմանական, ասած, ասեք, չգիտեմ, այս բաժակը մի արժեքա, որին վտանգ սպառնալու դեպքում անկախ մեր իրար հետ հարաբերություններից, բիզնեսի մեջ դու ինձ վատություն ես արել, չգիտեմ, գրականության մեջ ես եմ նրան վատություն արել, բայց այս բաժակը գերագույն սրբություն է, բացարձակ արժեք է, որին վտանգ սպառնալու դեպքում մենք բոլորս պետք է այս բաժակի մնալու, աճելու, զարգանալու հարցը լուծենք, հետո էլի մարդկային այդ խնդիրներով անենք։ Եվ հետևապես դա չլինելով, բոլորն ասում են եկեք միանանք։ Մենք պետք է միասնական լինենք։ Ինչի շուրջ միասնական լինենք։ Մեկը ասում է, չգիտեմ, ես օրինակ ուզում եմ գնամ Պորտուգալիայի հետ, մենք դաշին կնքենք, ով չի գալի, հայ չի։ Մեկը գնում միտեղ, չգիտեմ, վրանա խփում, ասում է, ով չի գալի, հայ չի։ Մեկը ասենք, չգիտեմ, ես բաժակի բոյին մեկը հելում, ասում է, ով չի գալի իմ հետևից, հայ չի։ Ասենք հիմա ես բանը, ասենք մարդ եմ, որ ասենք իմ ու իմ ընտանիքի ես երկրի համար կրված, ասենք, չգիտեմ, վերցրած ու չվերցրած պարգևները, այդ մարդու ֆիզիկական քաշից 5 անգամ ծանրեն։ Ասենք ո՞նց եղա, որ ես հայ չեմ։ Այդ մարդը ինչքան հայերեն բառ գիտի, ես այդքան հայերենում բառ եմ ստեղծել։ Հիմա ես հայ չեմ, ինքը հայ է։ Աբսուրդ է։ Եվ սա լրջագույն պրոբլեմա։ Ամեն մեկը ես սենց եմ ուզում, ով չեկավ, եւ նույն մտավորականի հանդեպ, չէ՞, որ խոսում ենք, ընկալում է ո՞նց։ Մարդ ասում է, եթե դու մտավորական ես, դու պետք է գաս իմ հետևից։ Ես այսինչ բանն եմ անում, կամ ինչ բան։ Եթե չեք արում, ուրեմն ամենափառավոր կերպով թքած կովը։ Ինչ մտավորական, որ դու օրինակ չես գալի իմ հետ, գնանք մտնենք խոսքի, չգիտեմ, Եվրոմիություն, կամ գնանք դառնանք ռուսական գուբերնիա։ Եթե չէ, ուրեմն դու չես կարա մտավորական։ Մտավորականն է կարող է սխալվել, գնալ հետևից, հետո սխալի կեսը, երբ որ արդեն։ Դե վատ է, էլի, որ նայում ենք, ասենք, նաև բավականին, ասենք, որ իրապես արժեքավոր մարդիկ, այդ սուղակն ընկնում են, ընկնում են այդ սուղակը։ Այսօրվա արժեքը որն է? Հանարժեքությունը, եթե մենք բառով, չկա արժեք, գոյցի չունի հասարակության ընկալումների մեջ, էլ եմ ասում, չկա մի բան, որ քիչ թե շատ գոնե մի 10%-ի համար կլինի բացարձակ արժեք։ Կուզեք կրոնը վերցրեք, կուզեք լեզու վերցրեք, կուզեք հայրենիքը վերցրեք, կուզեք պետությունը վերցրեք, չկա։ Բայց հռետորական ոչով շատ ճառեր լսում ենք, չէ՞։ Հա, բայց այդ ճառեր հիմնական գրեթե բոլոր ճառասասների հետ երևի շփում եղել է, ու ես միշտ երբ որ ասում եմ մեր ազգը, ես ասում եմ, ի՞նչ ա դա։ Լավ, ի՞նչ ա դա։ Ասում ես, հայ, ի՞նչ ա դա։ Իր հստակ սահմանումը կա համաշխարհային քաղաքակրթության մեջ, գոնե 6-7000 տարվա գրավոր մեզ հասած աղբյուրներում կա այդ հայի բացառիկության, այդ հայի քաղաքակրթական բացառիկ արժեք լինելու մասին, իրան ձգտելու ամբողջ համաշխարհային քաղաքակրթության մեջ, այդ մեծ մինչև 20-րդ դարընթաց որ բայց մեր այդ մտավորականը դրանից խաբար է, կան է, իրապես կան ազնվական մարդիկ, որ տիրապետում են դրան, որ այդ առաջ են մղում, որ ճգնում են այդ հասցնելու համար, բայց հասարակության մեջ այդ մարդկանց ընկալումը չկա ուղղակի, որովհետև չեն տեսել որևէ, չգիտեմ, ալիքով, որևէ տեղ, որևէ ինչ-որ պետական մակարդակով կամ ոչ պետական, որովհետև պետական մակարդակով այնքան այդ աղբը լցվե մարդկանց ուղեղները, մարդկանց գիտակցության մեջ, որ այդ այսօր եթե օրինակ այս խայտառակ պայմաններում եկել հելնի
օպերայում հայերեն լեզվով հայ մարդու հետ փորձի բան խոսա, կտանք սպանեն։ Որտեվ այդ հայերեն լեզուն անգամ ցավի սիրտ։ Շատ խորթ մի բան է եղել։ Հայ երաժշտությունը, ես շատ ահավոր շատ եմ մանգալի գնում, չգիտեմ, ես Հայաստանում իհարկե։ Շփվում եմ մարդկանց հետ, ճանապարհ եմ գնում։ Ասում մենակ մեր լսած երաժշտությունից շատ ուղիղ հետևում է, որ մենք որևէ բարոյական իրավունք չունենք այսքան միտքից այս երկրի վրա, այս աշխարհագրական տարածքում կամ առհասարակ որևէ տեղ ունենալ մեր բունը, հա, մեր սենց, մեր պետությունը, մեր հայրենիքը։ Ամենավերջի ցինիկ, չգիտեմ ինչ, նույնը մեր դավանած, չգիտեմ, սերիալները, նույնը ամեն բան փտացենք, Թումանյանի ասած է, որ ներսից ենք, հա, պետք է այդ բուժումը պետք է լինի, մենք մի անգամ պետք է անկեղծ լինենք մեր հետ, պատմության մեջ ու հասկանանք մենք ով ենք, ինչ ենք, որտեղից է գալի, ուր ենք գնում։ Արեցինք դա, կհաջողենք, չարեցինք, կմնանք սենց ու ավելի վատ։ Լավ, ազգի ոգին զարթնացնելու համար ինչ է մեզ պետք։ Հայ տեսակը, եթե կորելը վերականգնելու համար։ Մի բան, խորենացուց սկսած, մինչև մեր օրեր բոլոր քիչ թե շատ մեզ ճանաչող մարդիկ նույն են պնդում։ Հայ մարդը բավականաչափ ճանաչենք իրան, ցանկացած հայ մարդ։ Իրան որևէ կերպ հնարավոր, որևէ աշխարհի, որևէ գերհզոր պետություն, չգիտեմ ով, չի կարող իրան ծնկի բերի։ Եվ դա ասում են աշխարհի մեր եւ ամենամեծ թշնամիները, այն գաղափարական թշնամիները։ Լորենս Արաբացին չէ, բան ուներ, ասում էր, բավականը հայ ժողովուրդը ճանաչի իրան, մի սերունդ ազգային իշխանություն ունենա ու աշխարհին տիրանալու հայտ կներկայացնի, ամենամեծ հայատյացներից մեկը աշխարհում։ Որովհետև գիտեք, ես շատ եմ այս մասին, այս օրինակը բերել, ուզում եմ մի ստեղել ասեմ։ Մենք նման ենք մի թագավորի արքայական ընտանիքից, ասենք, չգիտեմ, որ ինչ-որ, օրինակ պատկերացնենք, ասենք, բանը Գրիգոր Լուսավորչի հայրը, երբ որ բան էր անում, արքայական ընտանիք էր բնաջնջում, եւ ասենք այդ ընտանիքից փրկված մի երեխա բան անում, ընկնում ամուրացկանների ձեռքը, բնական այդ ամուրացկանների վարքու բարքով ապրում, մեծանում, ամուրացկանները չեն ասում, որ դու ինչ արքայատան, արքայի զավակն ես, եւ դա բան անում։ Հիմա պետքա մեկը, որ այդ ամուրացկանի կյանքով ապրող երեխոն ընդհանրապես ասի, որ դու ես ինչ թագավորի տղեն ես, որին ես ինչ դավադրությամբ ворցակոտոր արեցին, կամ չգիտեմ, վերացրեցին այդ ընտանիքը, դու փրկվել ես։ Դրանց հետո ես ավելի քան վստահ եմ, որ այդ երեխան, եթե չհասնի էլ իր արքայական այդ բանի վերականգնմանը, գոնե կդադարի մուրացկանություն անելուց։ Այ հայ ժողովրդի խնդիրն է սա։ Միայն ու միայն է սա, որովհետև պատական չի չէ, որ սոցիալ աշխարհի քաղաքակրթություններից բոլոր հղումները, չգիտեմ, բանը, բանական մարդու առաջացման վայր, բանական մարդ, չգիտեմ, սրբազան օրենքների երկիր են, որ մարդկության փրկության վայր, ես այդ ամեն ուն, որը մինչև 20-րդ դար, այդ ամեն ինչը վերագրվում, այսինքն այդ 7000 տարվա կամ 6-7000 տարվա գրավոր արձանագրությունները մինչև այսօր մեր օրեր երևի պատահական չեն փաստում, որ մարդկությանը մինչև այսօր ավելի հլը լավ մոդել հայտնի չի, քան են նախնական բնական բանական առաջական հայկական մոդելը։ Երևի, ասենք, չգիտեմ, ես այնքան եմ ասում այս մասին արդեն, որ համոթելա մի քիչ ասել, երևի, չգիտեմ, Բայրոնը, Հեսեն, Շիլերը, Ուելսը ու մնացածը երևի այդքան հիմար չէին էլի, որ այդ ամբողջ ուղղորդումը տալիս էին, ստե երևի շումերները, ակադները, չգիտեմ, եւ մնացածը։
Այդքան երևի բան չէին էլի, որ այդ ամեն ինչը ուղղորդում էին ստեղ։ Բայց մենք մեզ էլի եմ ասում, չենք ճանաչում, մենք նման ենք են էպոսի մեջ Դավիթը բանը, չէ, որ ընկնում է հորը, իսկ որ բելիկը գցում է այդ զնդանի մեջ մութ, որ պետք է բան անի, ուզում է սպանի, և այդ հաց տանողին ասում է ոսկոր տար, չէ, թո ոսկոր ուտի, բանը լինի։ Մահանա, և երբ որ ոսկորն ընկնում է ատամի տակ, հանում խփում է այդ բանը, ջարդվում է պատը, ու լույսը ընկնում է, սկսում է հետը կռիվ տալ։ Գալիս է սպասավորն, ասում է ինչ, ասում է չգիտեմ ես ով ամտել, ասում է իմ խուց չեմ կարա դուրս անեմ։ Հիմա մենք նման ենք այդ էլ, չէ, բանը փոխաբերական իմաստով։ Այ մենք այդ լույսի հանդեպ մեր ընկալումը։ Մենք չգիտենք դա ինչա, մենք կռիվ ենք տալի։ Մենք մեր հետ կռիվ ենք տալի։ Մենք մեր ինքնության, մեր արժեքի, մեր ուժի հետ, մեր հզորության հետ, եթե ինչ-որ մեկ ակնարկում է, որ դու այս ես, սկսում ենք կռիվ տալ ու բանել։ Եվ այդ ֆոնին էս բոլոր անկումները շատ նորմալ են։ Ավելին ասեմ, մի սենց եզրափակեմ էս բանը, երևի մի առարչական ինչ-որ ուժ, ինչ-որ մի բան կա, որ մենք հենա կարողանում ենք Երևանում նստել ու զրուցել։ Հատե մենք այդ իրավունքը չենք վաստակել։ Շնորհակալություն մեր հաղորդման համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր հույն էր բանաստեղծ Դավիթ Մշակյանը։